ինքը տարապում այր հոր վիճակի պատճառով։ Ու եթե ես իմ այրան ցավ պատճառամ, այդ իմ կողմից ստորություն կլինի։ Ալես, կներես, բայց ես ակամայից լսում էի ձեր խոսակցունը։ Ու չգիտեմ, այդ տղայի ձայնի ելևէջները ինձ բոլորովին վստահություն չեն ներշնչում։ Ես ինչ արեցիր դու։ Մամ, արդեն բացատրեցի ոնց է եղել, ուղղակի այդ պահը չեմ հիշում, չեմ հասկանում ոնց է ստացվել։ Գնացել է իր տուն, ստիպված եղամ երկու բաժակ խմեմ, դե գիտես ես է չեմ կարում շատ խմեմ, ու ուտենց երևի Սոֆյան էլ այդ ամեն ինչից օգտվեց։ Դավիթ ջան, ես քեզ խնդրում եմ, պալես, աղաչում եմ գնացնողներիդ մոտ։ Չեմ գնալու տատ ջան, ու ես թեման փակա։ Կգնաս, որովհետև ես եմ այդպես որոշել։ Էդ ով ես սպառնացել քեզ, Եվա։ Ոչ մեկ, մամ։ Աղջիկ ջան, ես լսողությունից չեմ բողոքում։ Ես լսեցի, խոսքը Դավիթի նախկին ընկերուհու մասին է, չէ՞։ Հոգեբուժարանից փախել է և ուղիղ եկել քեզ մոտ, ճիշտ է։ Բաժանորդագրվեք, սեղմեք subscribe և ձեր առջև կբացվի մեր նորագույն ծրագիրը։ Առաջինը և ֆանտաստիկ որակով կդիտեք ամենանոր սերիալները, շոուները, ֆիլմերը, կիմանաք նաև ինչ է սպասվում մոտ ապագայում։